Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ։ Հայ օրթիների հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հիմնադիր նախագահ Պողոս Նուբար Փաշային։ Մեր այսօրվա հաղորդման հյուրերն են տնտեսական մշակութաբան Խաչատուր Դադայանը և Խաչատուր Աբովյանի անվան Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի Պատմության Ֆակուլտետի դեկանի տեղակալ պատմական գիտությունների տեխնացու դոցենտ Սամվել Պողոսյանը։ Բարեկալուս պարոնակ, շնորհակալություն հավերը ընդունելու համար։ Հարգելի հեռուստատեսողներ, այժմ դիտենք Պողոս Նուբարի կյանքի և գործունեությանը նվիրված մի փոքրիկ ակնարկ և կշարունակենք մեր հաղորդումը։ Պողոս Նուբարը ծնվել է 1851 թվականի օգոստոսի 2-ին Կոնստանտնուպոլսում անվանի ազգային գործիչ Եգիպտոսի վարչապետ Նուբար Փաշայի ընտանիքում։ Տոմը ծագում էր Սյունիքի մելիքներից, Շիկահող գյուղից։ Ավարտել է Փարիզի կենտրոնական վարժարանի ճարտարագիտարդյունաբերական բաժինը։ 1891-ից 98 թվականներին եղել է Եգիպտոսի երկաթուղիների վարչության տնօրեն, զարգացրել է Եգիպտոսի երկաթգծի համակարգը։ Շուրջ 20 ընկերությունների և բանկերի տնօրեն կամ վարչության անդամ էր։ 1905 թվականին բելգիացի ամբենի հետ կառուցել է Հելիոպոլիս քաղաքը, այժմ Կայիրեի արվարձան։ Մեծ է ներդրում է Եգիպտոսում երկրագործության և ջրային ցանցի զարգացման գործում։ Մեխանիկական գութան տրակտորի գյուտի համար 1900 թվականին Փարիզի միջազգային ցուցահանդեսում արժանացել է ոսկե մեդալի և պարգևատրվել Ֆրանսիայի Պատվո լեգիոնի ասպետի խաչով։ 1906 թվականին Միլանի ցուցահանդեսի ոսկե մեդալով։ Հետագայում պարգևատրվել է եգիպտական Նեգոսի, Օսմանյան Մեչիդիե և Օսմանիե, բելգիական Լեոպոլդ թագավորի առաջին աստիճանի շքանշաններով։ 1888-ից 1914 թվականներին ղեկավարել է Ալեքսանդրիայի և Կայիրեի ազգային եկեղեցական մարմինները։ 1906 թվականին հիմնել է հայ իրականության առաջին համահայկական կառույցը՝ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը, որը նախագահել է մինչև 1928 թվական։ Միջազգային ատյաններում հայոց իրավունքները հետապնդելու համար 1912-ից 21 թվականներին Գևորգ Ե. Սուրենյանց կաթողիկոսի հրամանով եղել է ազգային պատվիրակության նախագահ։ 1922 թվականի մայիսի 5-ին Զորավար Անդրանիկ Օզանյանի և Նվարդ Քյուրքչյանի ամուսնության կնքահայրն էր, նրանց համար Վառնայում առանձնատուն է կառուցել։ Պողոս Նուբարը մահացել է 1930 թվականի հուլիսի 26-ին, թաղվել է Փարիզի Պեր Լաշեզ գերեզմանատանը։ 2006 թվականին Հայաստանի Հանրապետությունում թողարկվել է նրան նվիրված նամականիշ։ Պողոս Նուբարը Եգիպտոսում կառուցել է Գալուստյան և Նուբարյան վարժարանները, Փարիզում Մարի Նուբար ուսանողական կենտրոնը, Նուբարյան մատենադարանը, Կիպրոսի Մելքոնյան վարժարանը, Օքսվորդի համալսարանում Հայագիտական ամբիոնը, Երևանում Մարի Նուբար ակնաբուժարանը, Նուբարաշեն ավանը, հոգացել է Հայաստան որբերի հայրենադարձման ծախսերը։ Ողջ կյանքում մոտ 300 000 ոսկի նվիրատվություն է կատարել, ավելին, քան ժառանգել էր հորից։ Պարոն Դադան, ճակատագրի բերումով մեր ժողովրդի պատմության մեջ բարեգործների պակաս չենք ունեցել, կխնդրեի այդ բարեգործների ողջ այդ շարանում, փաղանգում ներկայացնեք Պողոս Նուբարի ունեցած տեղը և դերը։ Պողոս Նուբարը, ի տարբերություն մյուս բարերարների, ուներ այլ առավելություններ ևս։ Նա նախ ազգային գործիչ էր, նախ քաղաքական գործիչ էր, դիվանագետ էր, բանակցող էր, հրաշալի բանակցող էր և իհարկե իրավացի եք ազգային բարերար էր։ Ես այդ ազգային բարերար բարերը իզուր չեմ ասում, որովհետև հենց Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության աստիճանակարգում գոյություն ունեն բարերար անդամ, բարերար, ամենաբարձր աստիճանը ազգային բարերարն է։ Պողոս Նուբարը ազգային բարերար էր, բայց Պողոս Նուբարը նաև նրան, եթե լավ եք ուսումնասիրում, շատ հեշտ է բնութագրել։ Նա ժողովրդի և տերն էր, և ծառան։ Դա շատ կարևոր բան է հասկանալու համար, Պողոս Նուբար Փաշայի էությունը հասկանալու համար, ինքը և տեր էր, և ծառա էր։ Ես ինքը ճիշտ է սիրում էր ասել, որ նաև ռանչպար է, որովհետև բարձագույն կրթություն ստացել էր Ֆրանսիայում և երկրաչափ ճարտարագետ էր, հորինել էր մի մեխանիկական գութան, երևի տրակտոր,
Եվ դրա համար սիրում էր ասել, ես ոչ միայն քաղաքագետ եմ, այլև ռանչպար։ Ուրեմն պատկերացրեք, ռանչպար, ազգի տեր եւ ազգի ծառա։ Պարոն Պողոսյան, դուք հատուկ պատմագիտական ուսումնասիրության եք ընդարկել Պողոսնուբարի ոչկյանք եւ գործունեությունը։ Եվ երբ ծանոթացա ձեր աշխատությանը, այդտեղից մի բան տպավորվեց մեջս, որ փաստորեն Պողոսնուբարը որպես գործիչ հայ ազգային քաղաքական այդ երկնակամարում երևացել է կամ այդ դաշտ է մտել մեր ժողովրդի համար ճակատագրական նշանակություն ունեցող ժամանակաշրջանում։ Նրան խնդրում եմ ներկայացրեք, բնութագրեք որպես հենց ազգային գործիչ, ոչ որպես բարերար, այլ որպես ազգային գործիչ ընդհանուր բնութագիրը։ Իսկապես ինքը շատ դժվար ժամանակաշրջան մտավ մեր ժողովրդի պատմության դիվանագիտության մեջ 1912-21 թվականները, երևի ամենածանր ժամանակաշրջաններ։ Եվ հույս տվեց լուրջ դիվանագիտական կարողություններ, որոնք մենք մեր պատմության մեջ գրեթե չենք տեսում նման կարողություններ։ Այսինքն ինքը փորձեց դիվանագիտության մեջ կիրառեց բոլոր հնարավոր մեթոդները, որպեսզի մեր հարցը, հայկան հարցը ներկայացնի աշխարհին։ Աշխատեց հավանաբար առաջինը մեր պատմության մեջ մամուլի հետ, հասարակության հետ, կարողացավ կառավարությունների ներկայացուցիչների հետ անձնական կապերի միջոցով մեր հարցը բարձրացնել։ Եվ դրա շնորհիվ նա կարողացավ հայկական հարցը ինչ-որ մի շրջանում հասցնել լուծման ինչ-որ մակարդակի։ Օրինակ 1914 թվականին, երբ որ կնքվեց հայկական բարենորոգումների վերաբերյալ համաձայնագիրը, դա կարելի ասել 90%-ով նրա ջանքերի արդյունքն էր։ Նա, ինչպես նշեց պարոն Դադայանը, նա շատ լավ բանակցող էր, շատ զարմանալի է նրա բանակցելու ունակությունը, եթե մենք կարդում ենք այդ արձանագրությունները բանակցների վերաբերյալ, ուղղակի զարմանում ենք, ինչպես է կարողացել համոզել բանակցողը հայկական շրջանակների, թե նաև օտաշրջանակների։ Օտաշրջանակների մասն էի խոսքը, այսինքն ինքը այնպես էր համոզում գերմանացիներին, ֆրանսիացիներին, անգլիացիներին, ռուսներին, թե ինչքան է իրենց պետք, ինչքան իրենց օգուտ է Հայաստանի հայկական բարենորոգումներ կատարելը, որ դուք ուղղակի զարմանաք։ Այդ փորձը հանդիպում էր, նայում ենք արձանագրության սկզում կտրականապես դեմ են հայկական հարցի բարձրացմանը, վերջում բոլորը միանշանակ կողմ են արտահայտվում, ինքը կարողանում էր դա անել։ Այսինքն լեզու գտնելու, այո, լավ բանակցող, ինքը լավ բիզնեսմեն էր, եւ այդ բիզնեսի բանակցելու կարողությունը նաեւ կարողանում էր կիրառել դիվանագիտության մեջ։ Նաեւ մենք չպետք է մոռանանք, ինքը նշանավոր Նուբար Փաշայի որդին էր, որը համաշխարհային մասշտաբի դիվանագետ էր, Եգիպտոսի դիվանագիտական ներկայացուցիչներ եղել, բայց ինքը ճանաչված էր ամբողջ Եվրոպայում որպես լավագույն դիվանագետներից մեկը։ Այսինքն դա նաև ժառանգության պես ստացել է։ Կարծում եմ նաև ժառանգական էր։ Միանշանակ։ Եվ բացի այդ հայրը Նուբար Նուբարյանը 3 անգամ ընտրվել էր, նշանակվել էր Եգիպտոսի վարչապետ։ Խոշոր պետական գործիչ էր մինչև այսօր։ Հսկայական Եգիպտոս։ Այո, մինչև այսօր նրա արձանը տեղադրված է Կահիրեում։ Փաստորեն Պողոս Նուբարի տարբերություն մյուս բոլոր մեր հայտնի կամ քիչ հայտնի բարեգործների, անկախ նրանց բարեգործության ծավալներից, տարբերվում էր նաև նրանով, որ նաև աչքի ընկնող եւ աչքի զառնող ազգային գործիչ էր։ Միայն սոսկական բարեգործ կամ մեծահարուս չէր։ Նույնիսկ բարեգործության ասպարեզում էլ ինքը յուրահատուկ էր նրանով, որ ինքը համակարգ ստեղծեց բարեգործության, հա, ոչ թե ուղղակի օգնություն տալ, այլ օգնությունը այնպես տալ, որ մարդուն չստորացնես, չնվաստացնես եւ դա օգտակար լինի հետագա նրա գործնական համար։ Այն հենց այդպես գումար ուղակի չէին տալիս, գումար էին տալիս սեփական գործ դնելու համար։ Օգնում էին, որպեսզի որբանոցի սանը կրթություն ստանա, հետագայում է գումար էին հատկացնում, որ նա այդ գումարով սեփական գործ դնի կամ եթե բժիշկ կա, իր համար գործիքներ գնի եւ այլն, բացի իր կլինիկան եւ այլն։ Այսինքն Պողոս Նուբարը բարեգործություն կատարում էր ոչ սոսկ բարեգործ լինելու համար, այլ որ դրդի նաև ում համար բարեգործություն է կատարում, որպեսզի նա ինքը նաև աշխատի այդ դրանով կյանքում իր տեղը գտնի։ Փորձում են օգնել մարդկանց, որպեսզի կյանքում տեղը գտնեն, ուղղակի չեն օգնում, ուղղակի փող չեն տալիս։ Հայտի ասույթ կա, չէ՞, ավելի լավ է մարդուն տալ կարթ, քան թե ձուկ։ Փողոս Նուբարը ոչ միայն ձուկ էր տալիս, այլև կարթն էր տալիս, որ մարդ հետագայում կարողանա այդ կարթով որսալ։ Այսինքն հետագա կյանքում անտա ձուկ չուզի, այո, իր ապրուստը ինքը սեփական հնարավորություններով աստակի։ Եթե կարելի ավել ասեմ, որ եւ հետագայում սփյուռքում գործող ամբողջ համակարգը բարեգործական հիմնվեց նրա այդ գաղափարների վրա։ Դա մարդ տեսնում ենք, մենք սփյուռքում, եթե ունենք 20-ական թվականներին գաղթականություն, թվում անհույս վիճակում գտնվող, արդեն 40-50-ականներին բոլորն էլ նորմալ վիճակում ապրում էին։ Դա հենց այդ համակարգի շնորհիվ էր, օգնել բարձրանալու, մեկը մյուսին օգնել,
այնպես օգնել, որ դա հետագա նրա ամբողջ կյանքի համար օգտակար լինի։ Եվ այդ արդյունավետ գործող համակարգի սիրը փաստորեն Պողոս Նուբարն է։ Դրեց դա Պողոս Նուբար եւ հետաքրքիրն է, որ ինչ որ ինքը ստեղծել է մինչեւ այսօր գործում են։ Իսկ բացած բոլոր դպրոցները, բարեգործական հաստատություններ, թե կլինեն թե հիվանդանոցներ, բոլորը գործում են մինչեւ այսօր։ Ինքը ամեն ինչ այնպես էր անում, որ ոչ թե այսօրվա համար մտածում, այլ մտածում էր, որ նաեւ ապագայի մասին։ Այսինքն Պողոս Նուբարին կարող ենք ասել դրանով էլ էր մեզ բարեգործներից տարբերվում, որ կան բարեգործներ, որոնց ստեղծած դպրոցները կամ այլ հաստատություններ նրանց մահից մի քանի տարի հետո դադարել են գործելուց, բայց փաստորեն 100 տարի անց է շուրջ, բայց նա ստեղծել է մինչև այսօր գործում են։ Հարգելի հեռուստատեսողներ, այժմ ծանոթանանք Պողոս Նուբարի մի քանի ասույթներին եւ կվերադառնանք տաղավար։ Որքան ատեն, որ մենք պետությունների ընկերնայինք ներկայանալ միայն իբր թախանձող, իսեր մարդկության իրենց միջամտությունը հայցելով, տեսած ենք, որ միայն համակրանք շահած ենք, առանց ազդեցիկ մի օգնության։ Երբ հիմնեցի հայ բարեգործական ընդհանուր միությունը, չէի համարձակեր պատրանքն իսկ ունենալու, թե օր ման պիտի կրնար ըլլալ ինչ որ եղած է այժմ։ Մեր ազգային մեծագույն մեքենան բարեգործության և օգնության մարզին մեջ կխոստովանին, որ արդյունքները ամեն ակնկալություն գերազանցեցին։ Արդարև համոզված եմ, թե ազգի մը տարբեր տարերն իրարու միացնող կապերն ամրացնելու համար չկա ավելի ազդեցիկ միջոց, քան միևնույն հավաքական մարմնի զանազան դասակարգելու զավակած ի միասին տրված դաստիարակությունը։ Դպրոցին մեջ է, որ ամենքը հավասարապես կստանան միևնույն կրթությունը և միևնույն սկզբունքները, որ կծելի առաջին բեղուն սերմը միաբանության և համերաշխության այն զգացմանց, որ կկազմեն ազգի մը ուժը։ Զգացմունք, որ կնպաստավորեն և կապահովեն յուր զարգացումը և բարորությունը, և ի սրտե ջերմապես կհայցեն մեր ազգին համար։ Ապագային վրա կրնանք հավատք ունենալ, մեր անցյալը կարդարացնե մեր այս հույսը, և առանց ունայն մեծամտության կրնանք իրավամբ պարծիլ մեր ազգին կենսունակությամբ։ Հոգրինչ համեմատություն կատարելով, կարող ենք մեզ թույլ տալ նման բան, որ Պողոս Նուբարը արևմտահայերի համար այն էր, ինչ որ Ալեքսանդր Մանթաշանցը արևելահայերի համար իրենց ունեցած, որ թե որպես մեծահարուստ գործարար և թե որպես իհարկե բարեգործ, սակայն այդ առումով նաև մի տարբերություն կա երևի թողած հիշատակի գործի տեսանկյունից, դա Պողոս Նուբարի ստեղծած հայ բարեգործական ընդհանուր միությունն է։ Գիտեք, պայմանականորեն կարելի համեմատել, որովհետև Ալեքսանդր Մանթաշյանցը քաղաքական գործիչ չէր, ազգային գործիչ չէր, խոշորագույն հայ բիզնեսմեն էր։ Պողոս Նուբարի բիզնեսը իմիջայլուց շատ դժվար է ուսումնասիրել, ես շատ եմ չարչարվել, որ բոլորին վերջերս պատահաբար հայտնաբերեցի, որ եղել է նաև Եթովպիայի բանկի վարչության անդամ, դա ինձ շատ զարմացրեց։ Ալեքսանդր Մանթաշյանցը տարբերություն չէր դնում, տարբերակում չուներ, արևելահայ կլինի, թե արևմտահայ։ Բազմաթիվ դեպքեր կան, բազմաթիվ անձինք կան արևմտահայ, որոնց նա օգնում էր, առատաձեռնորեն օգնում էր։ Պողոս Նուբարի պարագան քիչ ուրիշ է։ Ես վերջերս պատահաբար մի լուսանկար տեսա Բեյրութի որբանոցներից մեկում, երեխաները նստած են, կոկի քակնված համազգեսներով, թիկունքին մի թաղիք է քաշված, թե կարպետ էր, և անկյունում դրել էին Պողոս Նուբարի լուսանկարը։ Մինչև հիմա մեր գյուղերում կա, չէ, որ ազգի մեծերի լուսանկարը գորգի վրա փակցնում են։ Պողոս Նուբարը բացառիկ հեղինակություն էր վայելում Սփյուռքում, այսօրվա պատկերացումներով Սփյուռքում բացառիկ հեղինակություն էր վայելում։ Ես մի ամբողջ հատված կարող եմ հիմա ընթերցել նրա բարեգործությունների քանակի մասին, հա, պարզապես թվեր, փաստեր եւ այլն եւ այլն, բայց հանդրադառնանք հայկական բարեգործական ընդհանուր միությանը։ Պետք է ասեմ, որ բարեգործական ստեղծելու գաղափարը իրեն է չէ։ Այդ գաղափարը պատկանում է Երևան Դաղաթոնին, և առաջի կազմը, որ ստեղծվեց,
հայկական բարեգործական ընդհարմությունը հիմնվել 1906 թվականի ապրիլի 15-ին։ 10 հոգի մարդ էին, Երևան Դաղաթոնը Պողոս Նուբարի տեղակալն էր։ Երևան Դաղաթոնը իր հուշերի գրքում այսպիսի տողեր ունի, ասում է, երբ 1904 թվականին Կովկասում հրեական ջարդեր սկսվեցին, ասում է, հրեաները շատ հեշտությամբ իրենց ազգակիցներին օգնության էին հասնում, որովհետև ունեին կազմակերպություն, Ալյանս Իսրայելիտ։ Ասում է, ես մտածում էի, որ մենք էլ կարող ենք ունենալ նման մի կազմակերպություն, որը հայերին կօգներ անմիջապես, անհապաղ կօգներ, առանց հապաղելու կօգներ։ Եվ այդ գաղափարը ծնվում է նրա մոտ, ընդ որում 1860 թվականին նրա հայրը Գրիգոր Աղաթոնը այդպիսի փորձ ձեռնարկել էր Պոլսում, ստեղծել էր բարեգործական մի ընկերություն, բայց դա դժվախտաբար մասնակցեցին բազմաթիվ մարդիկ, հարյուրավոր մարդիկ մասնակցեցին, հիմնադրամ ստեղծեցին, բայց մի լուրջ պատճառ կար, որ կազմակերպությունը չկայացավ։ Աղաթոնն ասում է, ես հասկանում էի, որ բարեգործականը պիտի ղեկավարի մի մարդ, որը բացարձակ հեղինակություն է վայելում, ասում է, այդ մարդը Պողոս Նուբարն էր, երկուսն էլ ապրում էին այդ ժամանակ Կահիրեում, և դիմում է Պողոս Նուբարին, մեծ խանդավառությամբ ընդունում է, և մեր գիտեք ինչն է հետաքրքիր, իրավական փաստաթղթային ձևակերպման խնդիր կար, այդ տեսեք, երբեմն ասում ենք հայ բարի օտար հողում էին այդ ստացում այդ պատճառով։ Դե Եգիպտոսը Օսմանյան կայսրության մաս էր, պիտի պետական գրանցում ունենար, այսպես ասած։ Տեսեք, երբեմն սխալվում են, ասում են հայ բարեգործական ընդհանրություն։ Սկզբից որոշում են անունը այդպես էլ դնել, հայ բարեգործական ընդհանրություն։ Սակայն ամբողջ փաստաթղթային ձևակերպումը կատարում է մի հրեա նշանավոր փաստաբան, որը շատ թանկ վարձեր վերցնում իր ծառայությունների համար։ Նա ասում է, հայ բառը փոխեք, ասում է, դարձեք հայկական, փոխում են, դարձնում են, ընդ որում պիտի ասեմ ի պատիվ այդ հրեա փաստաբանի, որ ամբողջ աշխատանքը նա կատարում է և ոչ մի դրամ չի վերցնում իր ծառայությունների համար։ Տեսեք, ստեղծեց հայկական բարեգործական ընդհանրությունը, ես կարծում եմ, որ պատմական տեսանկյունից եթե դիտարկելու լինենք, ես կարծում եմ, որ դա լավագույն համահայկական կառույցն է, որը առ այսօր գործում է։ Երբ որ կարդում եք առաջին նիստերի արձանագրությունները, զանազան պատմություններ, Պողոս Նուբարի հեղինակությունն էր պատճառը, որ բազմաթիվ մարդիկ ոչ միայն ֆինանսական ներդրումներ էին կատարում, այլև կտակներ էին թողնում, որոնք պիտի կատարվեին հետ մահու։ Հեղինակությունից բացի նաև Պողոս Նուբարը օրինակել էր ծառայում մեզ բոլոր բարեգործների համար, անշուշտ, ինք բացի հավանաբար այդ գումարի մեծ մասը կամ առնվազն կեսը ինքն էր տրամադրում։ Ես դրա համար չեմ ուզում, ես դրա համար նախորոք ասի, ես կարող եմ մի ամբողջ հատված կարդալ, թե ինքը անձամբ ինչեր է արել, բայց իր հեղինակությունն այնքան մեծ էր, որ մարդիկ դրամը տալիս էին, վստահ էին, որ դա չի կորվի, չի կորչի, չի մսխվի, կծառայի իր նպատակին։ Եվ պատկերացրեք, 1906 թվից մինչև 1930 թիվ ինքը ղեկավարեց հայկական բարեգործական ընդհանրությունը, իր հեղինակությունը անսահման էր, այն ամբողջը, ինչ որ օրինակ արձանագրությունից մի տող հիշեցնեմ, արձանագրված է, այսինչին տալ մեկ կով, որ այդ կովը հետագայում ծննդաբերի և այդ ընտանիքը սկսի ապրել, պարզ այդպես գրված էր բանի մեջ, և այն մարդիկ առաջի կազմը, որոնք որ հիմնեցին, նրանք իրոք մեր բարեգործության ռահվիրաններն են, չհաշված 1-2 հոգու, որոնք փայլուն մեր ժողովրդի, ձեր հաղորդաշարի ապագա հերոսներ կարող են լինել։ Այսինքն կարող ենք միանշանակ հավաստել, որ Պողոս Նուբարի ամենից կարևոր կամ գլխավոր ժառանգությունը թողած, դա հենց բարեգործականն է։ Այո, որը մնաց, եւ առ այսօր գործում է, այդ կազմակերպությունը առ այսօր գործում է, եւ իմ կարծիքով այդ կազմակերպությունը դեռ մենք ինքներս էլ չենք կարողանում ճիշտ գնահատել, գուցե եւ իրենք էլ չեն կարողանում ճիշտ գնահատել։ Ուրեմն մաղթենք, որպես այդ կազմակերպությունը Պողոս Նուբարի թողած ավանդներին եւ արժեքներին հավատարիմ, շարունակի այդ ուղով գնալ։ Պարոն Պողոսյան,
Խնդրում եմ Պողոս Նուբար Փաշայի ներկայացրեք որպես արդեն դիվանագետի, ինչու՞ չէ նաև պետական գործչի, նկատի ունեմ նրա ազգային պատվիրակության նախագահ լինելու հանգամանքը։ Ուրեմն նախ սկսնանք, թե ինչու նա նշանակեցին ազգային պատվիրակության նախագահ։ Հա, եւ արդյոք ուրիշ տեղնացումներ չկային։ Միակ տեղնացումն է իր։ Ուրեմն, երբ որ խնդիր բարձրացվեց ազգային պատվիրակություն կազմավորել, դեռվս 1912 թվականին, Հայոց ազգային բյուրոն 5 հոգանոց ցուցակ ներկայացրեց կաթողիկոսին։ Դրա մեջ կար նաև Պողոս Նուբարի անունը, բայց մինչև նրանց ներկայացնելը կաթողիկոսը բազմաթիվ դիուներ ստացել աշխարհի տարբեր վայրից հենց Պողոս Նուբարին նշանակելու համար, եւ ինքն էլ արդեն որոշել էր, որ պետք է Պողոս Նուբարը լինի, ինչու՞, որովհետեւ Պողոս Նուբարը շատ մեծ վստահություններ ժողովրդի մոտ, ինչպես նշեց պարոն Դադայանը, նա իսկապես շատ հարգված էր։ Նրան գրեթե պաշտում էին։ Արմտահայերի մոտ նա Աստված երկնքում երկրի վրա Պողոս Նուբար։ Այսինքն այդ վստահություն ինքը ձեռք էր բերել տարիների ընթացքում իր ազնիվ մաքուր գործունեության արդյունքում նաև։ Երկրորդը, բացի նրա հանդեպ վստահությունից, այն կար, որ ինքը որևէ կուսակցության չէր պատկանում։ Բոլորի հետ շատ լավ հարաբերություններ ուներ։ Երկրորդ, ինքը, ինչպես ասենք, Եգիպտոսի ամենահարուստ մարդկանցից մեկն էր, ինչպես Եգիպտոսում 20 ընկերություններ էր հիմնելու, ղեկավարում էր Եթովպական բանկում տեղ ուներ, ֆրանսիական խոշորագույն բանկերում բաժնետեր էր եւ խորհրդի ղեկավարության անդամ։ Այսինքն ինքը կարող էր պատվիրակությունը պահել սեփական միջոցների հաշվին։ Նախկինում օրինակ Խրիմյանի ազգային պատվիրակությունը դրածած ազգի վրա չէր, հա։ Ազգի վրա չէր։ Նախկինում երբ որ Խրիմյանին ուղարկում էին Եվրոպա, շատ մեծ դժվարությամբ գումարներ հայթայթեցին մինչև Իտալիա ուղարկեցին, այնտեղից գումարներ ճարեց գնաց հասավ Փարիզ, այսինքն ամենտեղ համայնքը փորձում էր գումար հավաքել, որ ինքը շարունակի գործնա։ Ասեն այդ ամենը Պողոս Նուբարի իր հաշվին էր։ Պողոս Նուբարը պատվիրակությունը պահում էր իր հաշվին ամբողջությամբ։ Ոչ միայն շատ ներդրում մի փոքր, ոչ միայն իր հաշվին, այլև նա կարողանում էր այլ դրամատերերի համոզել, որ ներդրում կատարեն։ Միս խնդիրը այն էր, որ ինքը Նուբար Փաշայի որդին էր եւ 1878 թվականին Նուբար Փաշան փորձեր էր Բեռլինի կոնֆերանսին մասնակցել, հայկական հարցին լուծում տալ եւ թույլ չէր տվել մեր պատրիարքարանը նրան, եւ այդ շրջանում շատ խոսվում էր, որ եթե Նուբարը գնար ժամանակին Բեռլին, մենք չենք ունենա այդ դժբախտ 61-րդ հոդվածը։ Հիմա ասում են, եկեք որդուն նշանակենք այս անգամ, ոնց լինի, հա, խնձորը ծառից հեռու չեն գնում։ Եվ մեկ այլ շատ կարևոր հանգամանք էլ կա, դա այն է, որ նրա կապեր դային Եվրոպայի քաղաքական, ֆինանսական, մտավորական շրջանակների հետ։ Անգլիայում, Ֆրանսիայում, Բելգիայում, Իտալիայում նա ունի շատ լուրջ կապեր ղեկավարության հետ, վարչապետների հետ, նախարարների հետ, ու ֆրանսիական այդ ժամանակի գրեթե ամբողջ վերնախաբի հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ էր։ Գրեթե բոլոր նախարարների, վարչապետների, նախագահի հետ, գործնական բիզնեսարով, այլև մարդկային։ Մարդկային, նույն Պուանկարեն շատ հարգում էր Պողոս Նուբարին, որտեղ հայեր տեսնում, ասում էր Պողոս Նուբարը իմ ամենահարգած մարդկանցից է, ինքը ձեր ազգի լավագույն մարմնացումն է իմ մոտ։ Եվ այդ կապերը ինքը կարող էր օգտագործել, որև օգտագործեց ազգային պատվիրակության գործնական ընթացքում։ Ինքը կարողացավ, ինչպես նշեցի, նաև հայկան, բացի այն, որ շատ լավ բանակցող էր, ինքը կարողացավ հայկան հարցը ներկայացնել ոչ թե խնդրողի աղերսողի դեղերում, որը մենք սովորել ենք, հա, որ հայրս մեղք ենք, քրիստոնյա ենք, օգնեք, դա Եվրոպան չէր հասկանում։ Ինքը հայկան հարցը ներկայացնեց որպես բիզնեսմեն։ Եթե դուք օգնում եք, այո, այն լեզվով, որին աշխարհը հասկանում, աշխարհի խոշոր ազգերը հասկանում են, այսինքն եթե դուք օգնում եք հայրին, դրանից դուք օգուտ եք քաղում, եթե չեք օգնում, դրանից վնասվելու եք։ Եվ ինքը դա կարողացավ շատ սիրուն ձևով օգտագործել, ներկայացնել եւ համոզել։ Նա դա կարողանում էր անել։ Եվ փաստորեն նրա պատվիրակության գործնական արդյունքում, օրինակ 1913 թվականին, իր մոտ դա ընդհանրապես չէր խոսվել, մեր գիտական գիտության կողմից չէր քննարկվել այդ խնդիրը, օրինակ որ Թուրքիայի վրա տնտեսական ճնշում են գործադրել մեծ պետությունները, դա հենց Պողոս Նուբարի նախաձեռնությունն էր։ Հերթով համոզեց բոլոր երկրների վարչապետներին, որ պետքա Թուրքիայի վրա ճնշում գործադրել, որ թուրքերը ընդունեն Հայաստանում բարենորոգումներ կատարելու մասին փաստաթուղթը, ստորագրեն դա։ Եվ դա նրա ջանքերով է արվել։ Կարողացավ բոլոր եվրոպական խոշոր երկրներում ստեղծել հայասիրական կոմիտեներ, որոնց մեջ ընդգրկվեցին պատգամավորներ, գրողներ, հրապարակախոսներ, կառավարության անդամներ, եւ այդ հայասիրական կոմիտեների առջեւ խնդիր դրվեց հայկական հարցը բարձրացնել նրա ֆինանս աջակցության բաբանաբար։ Նրան, ուրեմն նրան շատերը հարգում էին, մամուլ ներկայացուների հետ շատ լավ հարաբերություններ ուներ, ում որ չէր ճանաչում անձամբ, երկու հատ ռեկլամեր դնում եւ կամ ֆինանսավորում էր եւ սկսում էին հայկական հարցի մասին գրել, ասես ձեզ ինչպես նշեցի, մամուլը դա շատ լավ աշխատեց, ամբողջ եվրոպական մամուլը
1913 14 թվականներին սկսեց գրել հայկան հարցի մասին։ Մի բան, որի մասին ընդհանրապես չէին գրել վերջին 10 տարում։ Հայկան հարցը լուծելու անհրաժեշտության մասին սկսեց գրել։ Եվ դա հենց Պողոս Նուբարի անձնական միջամտության արդյունք էր։ Խորհրդաներում այդ հայասիրական կոմիտեների անդամները բարձրացրեցին հայկան հարցը Գերմանիայում, Անգլիայում, Ֆրանսիայում, Իտալիայում, Ռուսաստանում, ասենք Ռուսաստանում ղեկավարում հայասիրական կոմիտեն Միլյուկովը, Գերմանիայում հարց բարձրացրեց Բեռնշտայնը եւ այլն, ասենք նշանավոր գործիչներ էին դրանք շատ։ Եվ դա նրա անձնական կապերի, անձնական հմայքի շնորհիվ էր։ Եվ նաև տեսնում ենք, եթե նախկինում Խրիմյանը, օրինակի համար, ես համատուցները միշտ անցկացնեմ, որ տեսնենք ինչպես էր տարբերությունը, եթե Խրիմյանը գնում էր հազիվ հաս արտգործնախարարը կընդուներ կամ չէր ընդունի մի քանի օր սպասեցնելուց հետո, նրա առջև բոլոր դռները բաց էին։ Ուղղակի զանգում էր, ասում էր գալիս եմ եւ գնում էր, եւ նրան ընդունում էին։ Դա շատ կարևոր էր անհատի գործոնը պատմության մեջ։ Առաջին աշխարհամարտից հետո ասեմ, որ շատ խանգարեց Ավետիս Սահարոյանի պատվիրակությունը։ Երբ որ տարբեր խնդիրներ դրվեցին, ներքին հակասություններ առաջացան, ճիշտ արտաքին աշխարհի համար նրանք միշտ համատեղ էին հանդես գալիս, արտաքին աշխարհի առաջ ցույց են տալիս շատ այդ հակասությունները, բայց ներքին հակասությունները, պայքարը խանգարում էին ճիշտ կողմնորոշվել։ Օրինակ, եթե մենք նայենք 12-14-ի Պողոս Նուբարի գործնությանը, երբ ամբողջովին նրա ուսերի վրա էր խնդիրը, տեսնում ենք ինքը հարցի լուծմանը հասավ։ 19-20 թվականին նա շատ խանգարեցին Բակի Ավետիս Սահարյանի պատվիրակությունը եւ նաեւ իր պատվիրակության մեջ եղած շատ մարդիկ Ելաշվի չեն առնում կամ նկատի չեն ունենում կամ ուշադրության չեն դարձնում, որ արդեն գույցուններ էր անկախ պետականություն եւ բնական է, որ Հայաստանի առաջնահարավետությունը որպես անկախ պետություն իր պատվիրակությունը պետական պիտի այսպես միջազգային հայտաններում ունենա։ Հանգամանքի հետ պիտի ուզացնի։ Նրանք դեմ չէին Հայաստանի անկախությանը, պետականության, ուղղակի հարցը այն էր, որ Հայաստանը դեռևս չէր ճանաչված, եւ Փարիզի կոնֆերանսում քննարկվում էր ոչ թե Արևելյան Հայաստանի խնդիրը, այլ քննարկվում էր Օսմանյան կայսրության հարցը, իսկ Հայաստան Արևելյան Հայաստան գիտենք առաջացավ Ռուսաստանի փլատակների վրա։ Ռուսական հարց չէր քննարկվում։ Դա մար խնդիր առաջացավ, որ պետք է մեր մոդել մի պատվիրակություն արվելա հայերին, մի պատվիրակություն արմտա հայերի խնդիրները բարձրացնի, բայց այստեղ ասեմ, որ մեր պատվիրակությունների բանաստեղծ անդամները սխալ քայլը շատ արեցին։ Եվ Ահարոնյան, եւ իր պատվիրակության մեջ Թեքեյաններ, Մալեզիաններ, տեսնում ենք Ռուսաստան են կուղարկում Լևոն Շանթին, մենք տեսնում ենք մենք գրողների վրա ենք հենվում, դրանք զգացմունքային մարդիկ են։ Իհարկե ցանկալի կլիներ, որ միջազգային այցաններում հայերը հանդեսգային մեկ միասնական պատվիրակության, մեկ միասնական դեմքով, որտեղ օտարի համարել էր, դա կարևոր, օտարը չասեն, երկու հայով է եկել, տարբեր բաներ եք ուզում պահանջում։ Չէ, պահանջները, ինչպես նշեցի, շատ դեպքերում նրանք նույն պահանջներն են ներկայացնում, բոլոր պահանջները ներկայացվել են երկուսի կողմից, երկուսի ստորագրությամբ։ Դա կարելի ասել մեր ցենց լավ կողմերից մեկն էր պատվիրակությունների գործնական։ Պարոն Դադան, Պողոս Նուբարը թե ամենահայտնի հայրից մեկն է եւ թե նաեւ ամենահարուստ հայրից մեկը պատմության ընթացքում, սակայն ինչքան տեղյակ եմ, նա մահվանից առաջ կտակել էր, որպեսի այն ծաղիկները եւ ծաղկեփսակները, որ պիտի գրվեն իր համար, այդ ողջ գումարը հատկացվի որբերին եւ գաղթականներին, սա նրա երևի մարդկային կերպարից է գալիս։ Խնդրում եմ ձեզ նրան ներկայացրեք, գնահատեք որպես հայ, որպես մարդ, որպես ազնավորություն։ Այ որպես մարդ, որ ասում եք, գիտեք, Սփյուռքում իրեն կոչում էին մականուն էր ըստ երևույթին որոշի իմաստով, իրեն պարզապես կոչում էին մեծ մարդ։ Երբ միմյանց հետ խոսում էին, ասում էին մեծ մարդը սա է ասել, եւ բոլորը հասկանում էին, որ դա Պողոս Նուբարն է։ Ես կուզենայի նրան անդրադառնալ իրոք որպես մարդ, որովհետեւ մենք սովոր ենք, հա, երբ որ խոսում ենք ինչ-որ մի հայորդու մասին, նրան բարձրացնում դնում ենք պատվանդանի վրա, վերածում ենք կուրքի, եւ դա ինչ որ տեղ գուցե եւ լավ է, բայց մենք չպիտի մոռանանք, որ այն ամենայն մահկանացու մարդիկ էին, միսուարյուն ունեցող, իրենց բնավորությունն ունեցող, իրենց թերությունները եւ առավելությունները։ Ես կուզենայի Պողոս Նուբարին անդրադառնալ այս իմաստով, ճանաչենք որպես մարդ։ Այո, որպես մարդ։ Մեր անվանի հայորդիները որպես գործիչ, որպես գրող եւ այլն իրավացի ճանաչում ենք, բայց որպես մարդ չգիտենք։ Լիովին իրավացեք, ես ձեզ այդ համաձայն եմ, դրա համար եմ հիմա ուզում անդրադառնալ որպես մարդ։ Նախ շատ սրամիտ մարդ էր, սիրում էր կատակներ անել։ Երկրորդ, էլի զուգահեռ անցկացնենք Մանթաշյանի հետ, սիրում էր իր կնոջը, կինը Մարին կամ Մարիամը, սերում էր Պոլսի նշանավոր Տատյան Գերդաստանից։
Գիտեք, այդ կնոջն էլ հասկանալու համար պետք է մի փոքրիկ կամ երկու փոքրիկ դրվակ պատմեմ. Երևան Դաղաթունը իր հուշերում գրում է, ասում է, ես ուշադրություն էի դարձնում, որ Մարի Նուբարը միշտ մի շրջազգեստ ունի, և այդ շրջազգեստը խնամում, փայփայում, արթուկում, լվանում, պահում, ասա մի անգամ հարցրեցի, ասի, հանեմ, դու այդքան հարուստ մարդու կին ես, ինչու՞ նոր շրջազգեստ չես գնում, ասնե պատասխանեց, երբ որ Պոլսում այսքան հայ աղքատներ կան, ես ինչպես ինձ թույլ տամ նոր շրջազգեստ գնել, ավելի լավ է այդ փողը տամ աղքատներին։ Մի ուրիշ անգամ Տրոկադերո բուլվարով անցնելիս Փարիզի Մարի Նուբարը տեսնում է մի կնոջ, որը գրկին կարծես կեր երեխա, մոտենում տեսնում է խեղճ կին է, հարց ու փորձ է անում, այդ կինն ասում է, ես սոված եմ մնում, ֆրանսուհի, ասում է, ես սոված եմ մնում, կաթը չի հերիքում երեխային, տանում է մոտական նպարավաճառի խանութ, խանութ պանին հանձնարարում, ասում է, ես կինը ինչ կուզի կտակ, առաջի շաբաթվա 60 ֆրանկից մոտարապես 5 տարի այդ գումարը հասնում է 300 ֆրանկի, և Պողոս Նուբարը վճարում է այդ կնոջ ծախսերը։ Հիմա տեսեք, կինն ամբողջ հոգով սրտով սիրում էր իր ամուսնուն, և զարմանալի հարաբերություններ էին, ամուսնուն գրում էր սիրային նամակներ և սիրային բանաստեղծություններ։ Պողոս Նուբարը այդ բոլորը հավաքեց, 8 օրինակ տպագրեց, Այսինքն, այսպես ասած, ներքին ընտանեկան օգտագործման համար է դա։ Այո, այո, 8 օրինակ տպագրեց, կնոջից ավել ապրեց 5 տարի 1 օր, 1930 թվականի հուլիսի 26-ին մահացավ, հետաքրքիր է, որ զգում է իր մոտալուտ մահը, շվեցարուհի սպասուհի ուներ, Պողոս Նուբարը, այդ սպասուհուն նախ նստում է, ուրեմն կարդում է այդ իր կնոջ նամակները, բանաստեղծությունները կարդում է, հետո 8 օրինակն էլ պատրում է, այդ շվեցարացի սպասուհուն կանչա, որի ազգանը Բրյուլե էր, Բրյուլե ֆրանսերեն իրամայական եղանակով նշանակում է այրեք, վառեք, կանչա, և վերջին սրամիտ խոսքն է ասում, ասում է, տիկին Բրյուլե, այրեք այս ամենը, տիկին այրեք, այրեք այս ամենը, և մահվանից առաջ կվերջի բարը, որ արտասանում է, լինում է լավ է, դա իր վերջի բարերն են։ Հիմա այսօր, եթե մենք մի փոքր հանրագումարի բերենք, տեսնենք ինչ ունենք, հա, ինչ է մնացել Պողոս Նուբարից, մնացել է իհարկե հայկական բարեգործական ընդհանուր միությունը, մնացել է Երևանի Նուբարաշեն թաղամասը, պետք է ասել, որ Նուբարաշեն թաղամասը կառուցվեց սփյուռքահայերի հանգանակությամբ, հատկապես ամերիկահայերի, որոնք 300 000 դոլար գումար հավաքեցին, այդ գումարին Պողոս Նուբարը ավելացրեց 100 000, բայց սկզբում կտրականապես դեմ էր, որ իր անունը դնեին, բայց այդ սփյուռքահայ հանգանակիչները իրենք ստիպեցին, պնդեցին, և թաղամասը կոչվեց Նուբարաշեն, 1937 թվին գիտեք դարձավ Սովետաշեն, մինչև 1991 թվականը, մինչև մենք անկախություն նվաճեցինք, և կրկին թաղամասը կոչվեց Նուբարաշեն, և ևս մի փաստ նշեմ, Խաչատուր Աբովյանի արձանի մոտ, եթե վերևից նայում եք, ձախի վրա կա Մարի Նուբար ակնաբուժարանը, նա այդ ակնաբուժարանն էլ կառուցեց ի հիշատակ իր տիկնոջ, 12,400 եգիպտոսյան ֆունտ գումարով, դրանք ահռելի գումարներ են, և ամեն անգամ ես որ հանձնում եմ, կարդում եմ Մարի Նուբարը, հիմա մեր հայրենակիցներին է ծառայում, առողջության խնդիրներ, այս փաստերն էլ հիմա պետք է մենք ասենք հերոսագիտողներին, հա, որ անցնելուց իրենք էլ տեսնեն և իմանան, թե ինչ է դա կոչվում Մարի Նուբար ակնաբուժարան։ Ինձ թվում է, կան մարդիկ, որոնց հիշատակը միշտ պետք է վառ պահել, այդ մարդիկ են, որոնք ազգի հիմքն են, ազգի… Պողոս Նուբարյանն ով փողոց կա։ Ես չգիտեմ, չգիտեմ, այսինքն մի… Այդպիսի փողոց ինձ հայտնի չէ,
երևի բավարարվել են այն բանը, որ մի թաղամաս կա, Նուբարաշեն կա։ Բայց ինձ թվում է արժեր, որ Երևանում միտք փողոց գոնե։ Ինչու՞ միայն Երևանում։ Լենինական երկրաշարժից հետո առաջին 1926 թվականի առաջին հասնողը 26 թվականի երկրաշարժի Պողոս Նուբարն է, այդպես շարունակ։ Հարգել հեռուստատեսողներ, այժմ ծանոթանանք Պողոս Նուբարի մասին որոշ կարծիքների։ Պողոս Նուբարը մեկն է այն սակավաթիվ անձերից, որոնք բարձրագույն բարոյականը կմիացնեն շատ մեծ իմացականությանը։ Ռայմոն Պուանկարե, Ֆրանսիայի նախագահ։ Պողոս Նուբարը շատ հարգված անձ էր։ Նրա կապերը եվրոպական հանրային և քաղաքական շրջանակներուն հետ մտերիմ և ամբռնազբոսիկ էին։ Ոչ միայն նվիրված էր մեր դատին, այլև բովանդակ զգացումներով կապրեր, կտարապեր և սրտի խորքերեն կուրախանար, երբ հուսատու լույս մկերևար մեր դատին համար։ Վահան Փափազյան, ազգային գործիչ, հրապարակախոս։ Բարձր մտավորական, որ վարժված էր ընդմիշտ մտածելու, թե այս ժողովրդին վերականգնումին ամենայն կենսական լծակը կրթությունը կրնա ալլալ։ Իր ամեն գորովագեղ ուշադրության առարկա ըրավ ազգին կրթության գործը։ Թորգոմ արքեպիսկոպոս Գուշակյան, Երուսաղեմի հայոց պատրիարք։ Զինվորական կյանքեն քաշվելուց ցավով կբաժանվի իմ հրացանեն, և անիկա ձեր ոտքին առջև կդնեմ որպես հիացումի արտահայտություն այն ծառայության համար, որ ձեր վսեմությունը ինձ մե ավելի արժանավորապես կմատուցանե հայ ազգին։ Անդրանիկ Օզանյան։ Հարգելի հեռուստատեսողներ, այսպիսին էր ժամանակին արևմուտքում և արևելքում ամենից հայտնի անուն ունեցող հայը՝ Պողոս Նուբարը։ Հաջորդ հաղորդմանը կներկայացնենք մեր ազգային ազատագրական պայքարի նշանավոր գործիչ արցախցի Նիկոլ Դումանին, առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։